Հիմա դեկտեմբերի 26-ին տեղի ունեցած Ադրբեջանի անվտանգության խորհրդի նիստի ժամանակ երկու շատ կարևոր այսպես հայտարարություն ծրագիրը հնչել, որոնք բավական լավ են ընդունվել Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի կողմից եւ դրանք դարձել են պետական ռազմավարության մաս։ Խոսքը առաջինը Մարդու իրավունքների եւ ժողովրդավարության ադրբեջանական ինստիտուտի ղեկավար Ահմադ Շահիդովի հայտարարությունն է, որը կրկնում է բավական լավ արձագանք է ստացել Ադրբեջանի նախագահի կողմից։ Նա հայտարարել է հետևյալը, այստեղ նույնիսկ ինձ մոտ կա Հայաստանի դեմ նոր պատերազմը արդեն անխուսափելի է, նոր պատերազմը։ Եվ այս անգամ պատերազմը պետք է ընթանա Հայաստանի տարածքում, այստեղ թարգմանությունը կա։ Ադրբեջանը իր համար պարտավոր է ստեղծել 20-ից 30 կիլոմետրանոց անվտանգության գոտի, որը կարող է գտնվել միայն Հայաստանի տարածքում։ Սա Ադրբեջանի անվտանգության խորհրդում հնչած արտահայտությունը, միտք է, որը կրկնում եմ, դրական արձագանք է ստացել Ադրբեջանի նախագահի անձամբ նախագահի կողմից։ Ադրբեջանի նախագահին կից ռազմավարական հետազոտությունների կենտրոնի ղեկավար Ֆարհադ Մամեդովը նույն օրը նույն քննարկման ժամանակ այսպիսի առաջարկ է ներկայացրել, որը ևս ընդունվել է 2021 թվականի անվտանգության խորհրդի նիստու 21 թվականի ծրագրերում։ Մասնավորապես երկու կարևոր շեշտադրում է արվել Ֆարհադ Մամեդովի կողմից։ Առաջինը՝ տեղեկատվական տերրորիզմի ենթարկել հայ հանրությանը Հայաստանում եւ Սփյուռքում։ Ինչ է դա նշանակում։ Ըստ այդ առաջարկի պետք է ադրբեջանական սոցիալական հարթակները, սոցիալական միջոցները ամեն միջոց գործադրեն, որպեսզի հայ ժողովրդի, հայկական հանրության, մեդիա հանրության մեջ հնարավորինս հոգեբանական տեղեկատվական տերրոր անեն։ Դա ինչով է արտահայտվում, մենք տեսնում ենք շատ հաճախ։ Մենք շատ հաճախ տեսնում ենք Facebook-յան կամ քանի որ մենք ավելի շատ Facebook-ից ենք օգտվում, տեսնում ենք Facebook-յան հարթակներում ատելության խարոշչությունը տարբեր օգտատերերի կողմից։ Իհարկե կան նաև հայեր, որոնք չեն հասկանում, ինչ է կատարվում, չեն հասկանում, թե ում ձեռքին են գործիք լինում եւ բնականաբար ատելության խարոշչություն են տանում, բայց հիմնական մասը այդ ատելության խարոշչության մենք, դուք շատ հիմա վերջին շրջանում շատ ակտիվ տարածվում է սոցիալական հարթակներում Հայաստանի Հանրապետության բնակիչներ եւ Արցախի բնակիչներ, ես ներողություն եմ խնդրում Արցախի մեր եղբայրներից եւ քույրերից, ասում են հայեր եւ Ղարաբաղցիներ, դրանք կոնկրետ ադրբեջանական հստակ մտածված թեզեր են, որոնք շատ դեպքերում նույնիսկ մեր քաղաքական գործիչներն են անգիտակցաբար դա օգտագործում, արդյունքում հանգեցնելով նրան, որ հայ հասարակությունը սկսում է այսպես ճամբարների բաժանվել։ Դա կոնկրետ հստակ նշում եմ 2020 թվականի դեկտեմբերի 26-ի նիստում, որպես առաջնայնություն ներկայացվել է Ադրբեջանի նախագահին կից ռազմավարական հետազոտությունների կենտրոնի ղեկավար Ֆարհադ Մամեդովի կողմից։ Նույնիսկ վերջերս մի թեզը սկսել շրջանառվել սոցիալական հարթակներում, ներկայացնում են հետևյալ կերպ։ Իբրև թե շուրնուխի հատվածում, այն հատվածում, որը մերոնք այսպես բարեհոգաբար նվիրեցին Ադրբեջանին եւ հիմա Ադրբեջանի հսկողության տակ է, իբրև թե մի հայ ընտանիք մեքենայով անցնելիս է եղել, բենզինը վերջացել է եւ մարդը տեսնելով, որ ադրբեջանցիները մոտենում են, թողել եւ փախել է։ Ադրբեջանցիները, այդ ադրբեջանցիները, որոնք հայերեն հասկանում են, խոսում են, հայերենով դիմել են այս մարդուն, թե արի մենք ես կօգնենք, բենզին են բերել, լցրել են այս մարդու մեքենան, օգնել են, որպեսի մեքենան սկսի աշխատել եւ ճանապարել են հայ ընտանիքին։ Եվ կարևոր մի թեզ, մենք հայերի նկատմամբ որևէ թշնամանք չունենք, մենք միշտ բարեկամաբար ապրել ենք որպես հարևաններ, մեր թշնամիները Ղարաբաղցիներն են, որոնք այսքան տարիներ թշնամություն են սերում։ Այսինքն հասկանում եք, չէ՞, ինչ է փորձարվում ներարկել հայ հանրության մեջ, որ հայ-ադրբեջանական հնարավոր բարեկամության գլխավոր մեղավորները արցախցիներն են։ Սա թշնամու մշակած ռազմավարական թեզերից մեկն է, որը խայծ է մեր հանրության մեջ եւ որը, ի դեպ ասեմ, բավական ակտիվ ներարկվում է եւ բավական լավ էլ այդ խայծը կուլ են տալիս մեր հայրենակիցներից շատերը։ Մյուսը,
Farhad Mamedov-ի ներկայացրած հաջորդ կետը՝ քննարկել Ադրբեջանի համար բուֆերային գոտու ձևավորումը տարածաշրջանային նոր պատերազմի Իրանի նկատմամբ հարձակման պարագայում։ Կոնկրետ տարածքներ են նշվել Farhad Mamedov-ի կողմից։ Սյունիք, այսինքն նրանք նշել են Զանգեզուր, Զանգեզուր ասելով Ադրբեջանը նկատի ունի հետևյալ տարածքները։ Սյունիքի մարզը ամբողջությամբ, Վայոց ձորը մինչև Ջերմուկ քաղաք, Ջերմուկի վերևի այդ հայտնի, այսպես ասենք, թերակղզին, լավ գիտեք, որ Քարվաճառից մտնում է դեպի Վայոց ձորի եւ Գեղարքունիքի մարզերի արանք, քիչ լավ չի երևում, ոսկե այս հատվածի մասին է։ Ալլջեր, շատերը գիտեն Ալագյոլեր կամ Ալլջեր, մինչև այդ հատվածը վերևից դեպի Վարդենիս եւ Մարտունի, որովհետեւ նրանց քարոշչության մեջ եւ դա միայն քարոշչություն չի, Վարդենիսը, քանի որ ժամանակին խորհրդային տարիներին շատ էին այնտեղ եղել ադրբեջանցիներ եւ նրանք անվանում են Պասարգեչար, եւ Մարտունին, Հայաստանի Հանրապետության Մարտունի քաղաքը, որը նրանք անվանում են Քարանլիկ, այս տարածքները եւս իրենք համարում են իրենց անվտանգության գոտու, բուֆերային գոտու կարևոր հատված, դեպի ավելի հարավ Արարատի մարզից մինչեւ Վեդի քաղաքը, այսինքն պատկերացրեք Սյունիքի մարզը, Վայոց ձորը գրեթե ամբողջությամբ եւ Արարատի մարզից մինչեւ Վեդի քաղաքը, այս հատվածը նրանք համարում են իրենց համար բուֆերային գոտի Իրանի դեմ հնարավոր պատերազմի պարագայում, որպեսզի նրանք կարողանան այդ գոտին օգտագործել որպես իրենց համար անվտանգության հատված։ Եվ վերջին կարևոր կետը, որ նշել է Farhad Mamedov-ը, Ադրբեջանի ջրային անվտանգության մասին է։ Մենք գիտենք, որ Ադրբեջանը ունի ներողություն ջրային լուրջ խնդիրներ, 2019-20 թվականներին Ադրբեջանում առաջացավ եւ խմելու եւ ոռոգման ջրի լուրջ պակաս, Արաքս գետը ցամաքել է, մինչև Ադրբեջան հասնել արդեն 60%-ով է պակաս հասնում, Կուր գետը ավելի քան 40%-ով, եւ մենք ականատես ենք լինում Ադրբեջանում, հատկապես Ադրբեջանի արևմտյան շրջաններում հողերի չորացման։ Այս պարագայում, քանի որ Ադրբեջանը ստացավ Քարվաճառը եւ Քարվաճառի ջրային աղբյուրները, նա ձգտում էր այնուամենայնիվ ստանալ նաև Սարսանգի ջրամբարը, որը չստացվեց։ Հիմա իրենց համար շարունակում է մնալ առաջնային խնդիր ջրային պաշարների տիրանալ։ Եվ այդ պարագայում է, որ Farhad Mamedov-ի առաջարկած ռազմավարական պլանավորման մեջ Սևանա լճի արևելյան շրջանն է, արևելյան ափը պիտի Ադրբեջանի համար բուֆերային գոտու հատված լինի։ Սա վախենալու տեղեկություններ է։ Չնայած սրան, ես չեմ կարծում, որ այդ ամենը կարող է մոտ ապագայում իրողություն, իրականություն դառնալ, եթե մենք ունենանք ազգային ռազմավարական օրակարգ եւ կարողանանք ճիշտ եւ արդյունավետ դիմակայել թշնամուն, իսկ այդ դիմակայելը բավական հեշտ է, հաշվի առնելով, որ մենք ունենք ռազմավարական գործընկերներ, դաշնակիցներ, եւ մենք նաեւ ունենք բավական դեռևս պահպանված բնական պատնեշներ, որոնք թույլ չեն տա հնարավոր պատերազմի դեպքում թշնամուն հաջողության հասնել։